ծառայությունը ուղեկցվի և կարևորվի հայապահպանման արժևորմամբ։ Եվ պետք է ասել, որ մեծապես հաջողում է եկեղեցին իր ծառայության մեջ, որովհետև կարողանում է համախմբել բազմախավ, բազմապիսի մեր ժողովրդի ներկայացուցիչների սփյուռքում և եկեղեցու միջոցով դառնալ մեկ անգամ ևս մեկ եկեղեցի իր հոգևոր հայրենիքով և իր լեզվի պահպանմամբ։ Շնորհակալություն։ Դուք ապրելով և ծառայելով Բեյրութում, ծառայության իմաստով ապրելով Օդեսայում և Սամարկանդում, այդպիսի խոշորագույն քաղաքներ, որոնք հազարամյակների պատմություն ունեն, հայտնվել եք, վերաբնակեցվել եք Ստեփանավանում, ի՞նչ է ձեզ համար Ստեփանավանը և ի՞նչ գնահատական կարող եք տալ Ստեփանավանին այսօր, եթե կարելի է։ Եթե մեր խոսքը ագուցվեց Սփյուռքի անհրաժեշտ գործոններով, պետք է ասել, եթե Սփյուռքի համար նյութական արգելքներ և խոչընդոտներ են ստեղծվում, որպիսի անհրաժեշտություն դառնա հայապահպանման գործոնը, ապա գիտեք, ապրել հայրենիքում և չգիտակցել լեզվի և մայրենի գրականության արժեքը, չգիտակցել սեփական մայր եկեղեցու խոր արժեքը և չգիտակցել հայրենիքի արժև ժամանակի արժև, պատմության արժև այն մեծ պատասխանատվությունը, որ պետք է պահպանել այս հայրենիքը, ապա վերստին հայապահպանման խնդիրը արդիական և կարևոր նշանակություն է ձեռք բերում տարօրինակաբար նույն ինքն հայրենիքում։ Ստեփանավան քաղաքը պետք է ասել, որ հարուստ իր պատմությամբ, հարուստ իր հոգևոր արժեքներով, հարուստ իր բնակիչներով, նաև այս ամենով ուղեկցվող և վստահաբար եկող գալիքով այսօր պետք է որպիսի կարողանա տերը լինել իր քաղաքի Ստեփանավանցին, և տեր լինելը անպայման չէ, որ իշխանության, ասենք, իր կամքը ուրիշի նկատմամբ հաստատելու միջոցով, հարևանի նկատմամբ, փողոցի մյուս ծայրում ապրող մարդու կամ ընտանիքի նկատմամբ, այլ երբ մենք փորձում ենք տեսնել քաղաքում աղբը, երբ փորձում ենք տեսնել անազնիվ քայլը, ծառահատումը, որևէ մի հանգամանք, որը վնասում է մեր քաղաքի, Ստեփանավանի այսօրվա կյանքին, ապա պետք է մեր տիրությունը, մեր տիրոջ ընկալումը, գիտակցությունը ընկալվի անտարբերության բացակայության մեջ, այսինքն մենք ապրենք մեր քաղաքով, գիտակցենք, որ Ստեփանավանում մեր ունեցվածքը միայն մեր տունը չէ, մեր հողամասը չէ, չէ, որ իշխանավերների միջամտություն է լինի, ամեն ստեփանավանցի պետք է իրեն տեր զգա այս քաղաքը։ Այո, կարելի է ցավապրել, տեսնելով, որ ոչ բոլոր ստեփանավանցիներն են գիտակցում իրենց ստեփանավանյան խոր արմատները, Ջալալուղյանյան արմատները, Լորիբերթյան այդ արմատները, Աշոտ Երկաթից եկող այդ ժամանակաշրջանի լույսը հավատքը, բայց պետք է ասել, որ մեր ժողովուրդ հարուստ է եղել մշտապես իր լուսավորյալ անհատներով, և պետք է հարգանքը, տուրքը տալ, խոնարհվել այն մարդկանց առջև, որոնք դժվար այս ժամանակների մեջ ապրելով, ստվերի և խավարի մեջ ապրելով, ոչ միայն լուսավորում են, այլ ինքներն են, ինքներն իսկ դառնում են լույս և մտավորությունը երիտասարդության շարքերում, մեր հայրերը, որոնց լույսը տակավին լուսավորում է մեր այսօրվա կյանքը, կարողանում են պահպանել լուսավորություն այս քաղաքում, կարողանում են այդ լույսով տակավին առաջնորդել իրենց ետևից եկող սերնդին, և վստահաբար անհատներով արժևորվելով է, որ Ստեփանավան քաղաքը կարող է ամրագրել իր լուսավոր գալիքը, ամրագրել համակաղաքացիական թերևս վերազարթոնքը, թե հոգևոր ասպարեզում, թե հայրենիքում ապրող հայի գլխավոր արժանիքներով, լեզվի, մշակույթի և բոլոր հանգամանքների արկայությունը և ամրագրումը, հաստատագրումը, նրանց նկատմամբ տիրական վերաբերմունքը, այն է, տերը նա չէ, ով իրավունք ունի փչացնելու և փոփոխելու, այլ տերը առաջին հերթին նա է, ով պատասխանատու և առաջին հերթին պահպանման համար և
եթե հնարավոր է աճեցնելու, զարգացնելու, եւ եթե չէ, գոնե այդպեսին փոխանցելու հաջորդ սերնդին։ Այսօր, երբ մենք պատմամշակութային արժեքներն ենք տեսնում ավերվելիս, երբ խաշնարածներ իրենց հոտերն են արածեցնում, երբ այն վերածվել է աղբանոցների, պետք է ասել, որ դա մեր հոգևոր արժանիքի եւ կյանքի վրա մի մեծ շերտ փոշի է նստեցնում, եւ դա կխանգարի մեզ գալիքը տեսնելու լուսավոր։ Եկեք ապրենք մեր արժեքներով եւ ապրեսնենք մեր ապրելով իրենցով այդ արժեքները, եկեղեցի, քաղաք, ամեն ինչ։ Եվ վերջին հարցը, եկեղեցին եւ մշակույթը անկապտելի կապով կապված են եղել իրար եւ մեր ժողովրդի գոյատևության առաջին նախապայմաններից են։ Այսօր կուզենայի ձեր գնահատականը մշակութային աշխարհին, Ստեփանավանի աշխարհին տալ, դուք որպես հոգևոր հողիվ, ես որպես հոգևոր քուր այդ մշակութային աշխարհի, չնայած իմ կոչումը գալիս է հեթանոսական շրջանից, ձերը արդեն մեր եկեղեցական կոչումն է, կուզենայի այդ տեսակետից գնահատեիք։ Պետք է խորապես գիտակցել մեր մշակույթի արժևորումը, որ վերջին 2000-ամյա մեր մշակույթը քրիստոնեական մշակույթ է, քրիստոնեական հավատքով շաղախված, քրիստոնեական հավատքից ծնված մշակույթ է։ Եվ այսօր մասնավորեցնելով մեր ազգային բազմադարիա եւ ներկայի ստեղծվող մշակույթը, պետք է չուրանալ այն իրողությունը, որ Ստեփանավան քաղաքը խորապես մշակութային քաղաք է, խորապես մտավորականներով ապրվող եւ արժևորվող քաղաք է, եւ այսօր Ստեփանավան քաղաքը իր զարգացման ուղին կամ ուղղորդում է կամ ուղեկցում է մշակույթով, եւ եթե մշակույթը ստեղծվում էր քրիստոնեությամբ, ապա այսօր կարելի է հստակ ասել, որ մշակույթի միջոցով կարող ենք մենք նույնպես հասնել քրիստոնեության վերազարթոնքին, եւ այսօր ամրագրվող, պահպանվող մշակույթը Ստեփանավան քաղաքում իր նվիրյալ ծառաներով մեծ եւ լուսավոր գալիք է իր համար ապահովակվում։ Կուզենամ մտավորականությանը ուղղեք ձեր խոսք։ Գիտեք, մշակույթը քաղաքային կյանքի կարևորագույն կողմերը ժողովրդի համար մաս և բաժին դարձնելու մեծ նշանակություն ունի, թե ովքեր են նրա պատասխանատուները, թե ինչպիսի ձեռքերում է նրա պահպանությունը և գալիքի ուրվագծումը։ Եվ այսօր պետք է ասել, որ մեր մեծ անուն ապագայի մասին խոսելու անհրաժեշտությունը թույլ պիտի տա հստակեցնելու, որ չկա մեծ գալիք առանց մաքուր փողոցի, չկա մեծ գալիք առանց ցավակցման, երբ հատված է թեկուզ մեկ ծառ, չկա մեծ գալիք, երբ մարդիկ տակավին կարիքի մեջ են ամենաանհրաժեշտի, ջրի, հացի, դեղորայքի, եւ այսօր անուրանալի պետք է ասել, որ արդեն եթե եկեղեցին իր փորձություններ անցեր դարերով, ապա մարդկանց համար մեծ նշանակություն ունի հավատալ իր տեսածին, հավատալ անցած ուղին, քան ինչ-ինչ բաներ վերստին եւ նորովի փորձարկել եւ նրա զոհը դառնալ, նրա միջոցով պատճառված ցավի, տարապանքի կորուստը զգալ սեփական անձի վրա, եւ այսօր իհարկե անուրանալի է, որ բոլոր հոգեվոր մշակութային, նաեւ քաղաքացիական կյանքը ամրագրվում է այն շրջանակներով, որոնց պատասխանատուներն են մեր մտավորականությունը, եւ պետք է ասել, որ այս մեծ աշխատանքի մեջ իր գլխավոր դերակատարությունն ունի նաեւ քաղաքապետարանը, որ արդեն տարիներ շարունակ շինարարության միջոցով է փորձում տեսնել քաղաքի վերածնունդը, եւ ոչ միայն շինարարական կառույցների, այլ մարդկանց մեջ նաեւ իրավական շինարարությունը, մարդկանց մեջ այդ շինարարության միջոցով վերակառուցվող, իհարկե, եւ վերստին վերածնվող, վերարժեվորվող արժեքների հաստատագրումը, որքան գեղեցիկ է, երբ քաղաքի կենտրոնում կամ քաղաքի որևէ ծայրամասում բարերարների միջոցով, բայց վստահաբար անսխալականորեն
վեր է խոյանում մի կարույց, որի մեջ պիտի աշուժանա քաղաքացու Ստեփանավանցու կյանքը, ստեղծվի մի ապահով ընտանիք, որ ապրելը քաղաքացի լինելը նաև բարեկեցիկ պայմաններ է թելադրում, և իհարկե պետք չէ ակնկալել ժամանակից անհնարինը մեկ անգամից ամեն ինչ, այլ պետք է տեսնել, եթե ուղին դրված է, իհարկե իրականացման ճանապարհը դրված է, ապա եթե հերթը դերտակավին ձեզ չի հասել, ապա այդ հաջողությունը, այդ շինարարությունը նաև ձեզ կհասնի, և կուզենայի, որ այդ մեծ շինարարական աշխատանքը, որ կատարվում է քաղաքապետարանի միջոցով, որը ուղեկցվում է թեմաներ, թե մեծ խնդիրների վերացմամբ և նորոգմամբ, նաև ազդակ լիներ մարդկանց հոգևոր վերազարթոնքի, հոգևոր վերաշինության, պետք չէ ուրանալ, պետք չէ մոռանալ, որ ամենահին շինությունն այս քաղաքի դա Սուրբ Սարգիս եկեղեցին է, և եթե դրա կողքին նոր քաղաքապետարան պիտի խոյանա կառուցվի, և եթե դրա կողքին մի նոր բնակելի շենք պիտի կառուցվի, ապա պետք է ասել, որ այս բոլորը միասին է, որ ստեղծում է մեր գիտակցության մեջ Ստեփանավան քաղաքի խոր արժևորումը։ Շնորհակալություն հայր Սուրբ, և վերջում կուզենամ ձեր հոգևոր խոսքը մեր ժողովրդին հակիրքի, եթե կարելի։ Թող այսօր Աստծո օրհնանքը, Աստծո շնորհները առատանան և միշտ ուղեկից լինեն Ստեփանավան քաղաքի բնակիչներին, որպեսզի կարողանան անտարբեր չվերաբերվել իրենց այսօրվա կյանքին, որպեսզի կարողանան գիտակցել, որ բացի նեղ անձնական, կենցաղային ցանկություններից, կարիքների նկատմամբ նրանց բավարարման ձգտումներից, կան նաև այնպիսի հոգսեր, որոնք ուղեկցվում են հոգևոր արժանիքներով, և պետք է գիտակցել, որ ցանկացած նյութական բարիք առանց հոգևոր վերարժևորման դառնում է անիմաստ, դարձնում է մեզ իր գերին, սակայն եթե կա հոգևոր լույսը, ապա նրա միջոցով մեր ժողովուրդը, եթե կարողացել է հազարամյակներ գերության միջից ձեռք բերել ազատությունը, առանց պետականության վերստին վերստեղծել իր գահը, իր հանրապետությունը, ապա այսօր ևս, երբ մենք իհարկե կարիքն ունենք շատ և այլ բազմապիսի անհրաժեշտությունների, կարողանանք դրա ձեռքբերման ճանապարհը լուսավորել և իմաստավորել հոգևոր արժանիքներով։ Իհարկե, դա այն մեծ զրահն է, որի վրա չարի նետերը անպայման խորտակվում են, և միշտ հիշել, որ այն, ինչ փորձված է ժամանակի միջոցով, կար ժամանակի միջոցով, վերաբերվի դա անհատին, վերաբերվի դա եկեղեցուն, որի նկատմամբ մեր հայրերը իրենց վստահությունն են ցուցաբերել, իրենց կյանքը տալով շատ հաճախ, կարիք չկա փոխելու նորելուկ երևույթներով, նորելուկ կազմակերպություններով, նորելուկ անհատներով, որոնք ինչ-ինչ այլ խմբավորումների ներկայացուցիչներ են, և այսօր փորձեր կկատարեն իրենց կամքը թելադրել մեր վրա, թե մեր հոգևոր կյանքից ներս, և թե մեր քաղաքացիական կյանքից ներս, և կարողանանք պահպանել մեր ունեցածը, չփորձել մեր փորձվածը նորից և վերստին, եթե մեծ մեղք է համարում եկեղեցում և հավատքավոր մարդու համար փորձել Աստծուն, ապա թող մեղք համարվի նաև մեր քաղաքացիական կյանքից ներս փորձել արդեն փորձվածը, այնինչ կառուցվում է այսօր, եկեք չտկարացնենք նրա հիմքը, եկեք քանդողի ավերիչի ձեռքը չփոխանցենք կառուցվող մեր այսօրվա շինարարությունը, աջալենենք նրան նորը կառուցելու, իհարկե, շարունակելու իր գործը, իհարկե, և եթե բահը, եթե քլունգը, եթե շինարարական գործիքներ այսօր ծառայում են շինարարության համար, թեև գուցե շատ արագ չեն այդ շինարարությունները, բայց արտաքին պատճառներով, ապա այդ բոլոր գործիքները չտանք մեկի ձեռքը, որ պիտի գործածի այդ շինվածը, կառուցվածը քանդելու համար, որով կքանդի նաև մարդկանց հույսը, հավատքը գալիքի նկատմամբ, և դրա համար կուզեի, որպեսզի այսօր Ստեփանավանի քաղաքացին գիտակցեր, որ ինքը զավակն է բազմադարյա Ստեփանավան քաղաքի պատմությունը կերտած Ստեփանավանցիների, և այսօր ինքը ևս պատմական անձ է, որովհետև նա պիտի պահպանի այսօրվա Ստեփանավանը, կամուրջ դառնա անցյալի և ապագայի, բարգավաճեցնի և փոխանցի իր զավակներին, և այդ զավակների աչքերը պիտի լինեն ուրախությամբ, որ այսօր իրենք ունեցել են արժանավոր
ծնողներ, թող մեր Ստեփանավանցիները արժևորեն ամեն ինչ միասնականորեն, թե եկեղեցին, թե քաղաքական կյանքը, թե իրենց անհատական կենցաղային հոգսաշատ կյանքը, և հասկանան, որ այս բոլորի միասնությունը և նրա ճիշտ գնահատումն է, որ այսօր մեզ դարձնում է մեկ ժողովուրդ, մեկ հայրենիք, մեկ քաղաք Ստեփանավան և իհարկե մեկ եկեղեցի։ Հույս, հավատ և սեր ձեզ, սիրելի բարեկամներ, այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ, բարի գիշեր։